Նոյեմբերի 18-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Առաջիկա օրվա ընթացքում մեր երկրում կրկին կակտիվանան հարավ-արևմուտքից ներթափանցող տաք օդային հոսանքները, որոնք առաջիկա 10 օրերին կլինեն մեր տարածաշրջանում։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ հանրապետության ողջ տարածքում այս պահին դիտվում է եղանակի լիարժեք պարզեցում։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղը ցերեկային ժամերին երկրի ողջ տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը եղանակի պարզեցման հետևանքով այսօր գիշերը մի փոքր կնվազի, բայց վաղը ցերեկային ժամերին այն կբարձրանա այսօրվա համեմատ 3-ից 4 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն է սպասվում հանրապետության մարզերում։ Շիրակում գիշերը կգրանցվի 3-ից 7 աստիճան ցուրտ, ցերեկը 8-ից 12 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռնային գոտիներում այս գիշեր պետք է սպասել 2-ից 6 աստիճան ցուրտ, ցերեկը 9-ից 12 աստիճան տաքություն, նախալեռնային հատվածներում գիշերը 2-ից 4, ցերեկը 13-ից 15 աստիճան տաք է։ Գեղարքունիքում գիշերը կդիտվի 2-ից 6 աստիճան ցուրտ, ցերեկը 10-ից 13 աստիճան տաքություն։ Լոռիում գիշերը պետք է սպասել 2-ից 5 աստիճան ցուրտ, ցերեկը 14-ից 18 աստիճան տաքություն։ Տավուշի նախալեռնային հատվածներում գիշերը 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է, ցերեկը 15-ից 19 աստիճան տաք է, և Տավուշի ցածրալիր գոտում գիշերը 2-ից 5, ցերեկը 17-ից 20 աստիճան տաքություն է։ Արագածոտնի լեռնային գոտիներում գիշերը կանխատեսվում է 3-ից 7 աստիճան ցուրտ, ցերեկը 8-ից 11 աստիճան տաքություն, նախալեռնային հատվածներում գիշերը 1-ից 5, ցերեկը 12-ից 16 աստիճան տաք է։ Արարատյան դաշտում լուսադեմին հնարավոր է կարճատև մառախուղ։ Օրվա ընթացքում հիմնականում գերակշռելու է պարզ և արևառատ եղանակ։ Արարատի նախալեռներում գիշերը սպասվում է 2-ից 5, ցերեկը 13-ից 16, ցածրադիր գոտում գիշերը 0-ից 3, ցերեկը 16-ից 18 և Արմավիրի մարզում գիշերը 0-ից 2, ցերեկը 16-ից 18 աստիճան տաքություն։ Վայոց ձորի լեռնային գոտիներում այս գիշեր պետք է սպասել 2-ից 5 աստիճան ցուրտ, ցերեկը 8-ից 11 աստիճան տաք է, նախալեռնային հատվածներում գիշերը 1-ից 4, ցերեկը 16-ից 18 աստիճան տաքություն է։ Սյունիքի լեռնային գոտիներում այս գիշեր կգրանցվի 2-ից 5 աստիճան ցուրտ, ցերեկը 9-ից 12 աստիճան տաք է, նախալեռնային հատվածներում գիշերը 4 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն է, ցերեկը 13-ից 16 աստիճան տաք է, և հովիտներում գիշերը 2-ից 6, ցերեկը 19-ից 22 աստիճան տաքություն է։ Երևանում սպասվում է առանց տեղումների օր, այս գիշեր մայրաքաղաքում կգրանցվի 3-ից 5, ցերեկը 16-ից 18 աստիճան տաքություն։ Այսպիսինն էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։